Բարև ձեզ, այսօր ես կուզենամ ձեզ ներկայացնել իմ նոր պլագինը, որը ես ստեղծել եմ հատուկ Figma-ի համար։ Այն նախատեսված է ֆոնտերի հետ աշխատելու համար։ Մասնավորապես ձեզ կարծում եմ ծանոթ կլինեն դեպքեր, երբ դուք իմպրովիզներ եք անում, առհասարակ փորձում եք տարբեր ֆոնտեր եւ միայն արդեն իսկ նախագծի վերջում փորձում եք այդ ամբողջը դասակարգել, այսպես ասած, համապատասխանացնել եւ ստեղծել գայդլայներ եւ այս պարագայում այս պլագինը ձեզ կարծում եմ բավականին օգտակար կլինի, քանի որ նա աշխատում է տեքստ լայերների հետ եւ ժամանակ չկորցնելով կուզենամ ներկայացնել ձեզ այն եւ նրա հնարավորությունները եւ անհրաժեշտ ընդհանուր սխմել action կոճակի վրա, այնուհետեւ փնտրել Fig Toolkit ես հղումը կթողնեմ գրառման նկարագրության մեջ երբ որ դուք բացնեք տվյալ պլագինը ձեզ մոտ կլինի երկու հնարավորություն սկանավորել բոլորը կամ սկանավորել նշածը եւ եթե ես ეხեմ սկանավորել բոլորը, ապա նա տվյալ էջի կամ այն բոլոր էջերի, որոնք կլինեն արկա տվյալ ուրեմն Figma-ի ֆայլի էջում, այն կգտնի նրանց եւ փաստացի ներկա պահին նա գտել է 109 text layer, ինչպես տենում եք, ես չունեմ local որևէ style եւ հետեւաբար այստեղ էլ իմ մոտ այն 0 է, բայց ես ունեմ 109 հատ ուրեմն ֆոնտ, որոնք դասակարգված են ինձ մոտ այստեղ ըստ ընտանիքի ֆոնտի, ըստ հաստության եւ ըստ չափի։ Եվ ինչպես կարող եք տեսնել, այստեղ գրված է, ինտեր, որ ընտանիքն է, մեդիումը հաստությունը եւ ֆոնտը չափն է, այստեղ նույնպես է ինտեր մեդիում 16, հաջորդը ինտեր bold 16 եւ այսպես շարունակ։ Եվ ինչ մենք կարող ենք անել այստեղ, սեղմելով պարզապես գումարած նշանի վրա, այն ավտոմատ կավելանա մեր տեքստ ստայլերում։ Հնարավորություն կա նաև գտնել համապատասխան տեքստը եւ պարզապես մի քանի այսպես պլյուսերով ստեղծել եւ ամբողջացնել մեր բոլոր արկա ֆոնտ ստայլերը ըստ ընտանիքների եւ ըստ չափերի ավելի հարմար եղանակով, հետագայում բնականաբանության դեպքում դուք կարողանաք այն հարմարացնել ըստ ձեր կարիքների, ավելի նուրբ կարգավորումներ տալով ձեր ֆոնտերին, բայց այս փուլում այն բավականին օգտակար է եւ կարագացնի ձեր աշխատանքը այնքանով, որ դուք ստիպված չեք լինի 109 text layer գտնել, փնտրել, սեղմել եւ տալ նրան որևէ style։ Այժմ ես կուզենայի խոսել նաեւ text style-երի մասին եւ այստեղ ես ստեղծեցի նրանցից 9 հատ, այստեղ ես հնարավորություն ունեմ նույնպես գտնել տվյալ ուրեմն text layer-ը, ինչպես տեսնում եք այն կպած է local text style-ի, ես հնարավորություն ունեմ այն անջատել, unlink անել, ինչպես տեսնում եք արդեն ես կարող եմ հանգիստ փոփոխել ֆոնտը կամ պարզապես կարող եմ հեռացնել տվյալ text layer-ը, style-ը կներեք եւ բնականաբար բոլոր ֆոնտերից այն կանջատվի։ Միևնույն ժամանակ ես ունեմ հնարավորություն ընտրել մի քանի ուրեմն ֆոնտ եւ տալ արդեն իսկ արկա, որոնք մենք ավելացինք local style-եր եւ պարզապես սեղմելով, apply անելով այն կթարմացնի ուրեմն իմ ֆոնտը։ Սա տարբերակներից մեկն է, թե ինչպես կարելի է համագործակցել։ Ուրեմն մյուս կարևոր եւ կարծում եմ բավականին օգտակար ֆունկցիան ստեղ այն է, որ պլագինը նաև կարողանում է աշխատել միքսավորված ուրեմն տեքստ ստայլերի հետ։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, որ երբեմն
երբ մենք աշխատանքի ընթացքում շատ մեկ տեքստ լայերի մեջ ստիպված ենք լինում օգտագործել երկու տեսակի ֆոնտ կամ տարբեր ընտանիքներ, կամ տարբեր չափեր, կամ տարբեր հասցություններ, օրինակ այստեղ ինչպես տեսնում եք, ինձ մոտ առկա է եւ bold եւ ուրեմն medium հասցություններ եւ դրանք սա իհարկե մեկ տեքստ layer է, բայց այստեղ առկա են տարբեր երկու ստայլեր եւ մեր պլագինը ներկա պահին կարողանում է տարանջատել նրանց medium-ն ու bold-ը եւ այսինքն նա այն հասկանում է որպես երկու առանձին ուրեմն ֆոնտ ստայլեր, բայց մեկ ֆոնտ layer-ի մեջ եւ լավը այն է, որ եթե սովորաբար մենք ստիպված ենք լինում առանձին ընտրել այս հատված, այնուհետև նրան միացնել որևիցե style local, ապա դրա կարիք այլևս չկա, քանի որ պարզապես plus կոճակով այն միանում է մեր local text style-երին։ Հատկապես ավելի դրական հոյակապ ես կասեի աշխատանք է կատարում, երբ որ մեկ տեքստ layer-ի մեջ մի քանի հատվածում մենք ստիպված ենք լինում օգտագործել տարբեր հաստության ֆոնտեր, դե պատկերացրեք ամեն անգամ ընդգծել դրանք բավականին ժամանակատար եւ ոչ այդքան հաճելի ուրեմն process է։ Միևնույն ժամանակ կուզենայի նշել, որ հետագայում ավելացվելու են նոր տեսակի ֆունկցիաներ եւ առհասարակ այս պլագինի իմաստը կայանալու է նրանում, որ մեկ պլագին կարողանա կատարել հնարավորինս շատ եւ կարեւոր ֆունկցիաներ։ Սա իհարկե առաջի վերսիան էր եւ ես ձեզանից շատ շնորհակալ կլինեմ, եթե դուք լայքեք եւ կիսվեք ձեր ընկերների հետ այս պլագինով, դրանով իսկ նպաստելով այս պլագինի առաջ խաղացմանը։ Միևնույն ժամանակ ես կուզենայի նշել, որ կա այստեղ մի փոքրիկ սահմանափակում եւ այդ սահմանափակումը պայմանավորված է հենց Figma-ով, մասնավորապես Figma-ն չի թողում, որ մենք կարողանանք, այսինքն աշխատել, այսինքն գոյություն չունի այդպիսի API, որը հնարավորություն կտա մեզի համագործակցել երկու տարբեր Figma ֆայլերի հետ։ Ենթադրենք դուք ունեք library եւ այսպիսի ինչ որ մի edge եւ դուք ուզում եք ենթադրենք թեկուզ այս պլագինով միանաք եւ տեսնեք թե ինչ ֆոնտ ստայլեր են առկա տվյալ ձեր library-ում, այդ հնարավորությունը ձեզ չի ընձեռնվի, քանի որ կան API-ի սահմանափակումներ, ինչպես նշեցի։ Բայց ես գտել եմ մի փոքր, այսպես ասած, հետաքրքիր հնարավորություն եմ ստացել թիրախավորել եւ գտնել այն բոլոր ուրեմն, այսինքն ժառանգված ֆոնտ ստայլերը library-ներից այն պարագայում, եթե նրանք առկա կլինեն ձեր Figma ֆայլում եւ դուք այդ դեպքում դուք կարողանաք օգտագործել դրանք։ Հետևաբար, եթե դուք ի սկզբանե այն, այսինքն այս պլագինով ձեր դիզայն սիստեման կարգավորեք, այնուհետև սինխրոնիզացնեք ձեր active edge-ում, որտեղ դուք կաշխատեք, ապա ամենայն հավանականությամբ ձեր բոլոր ուրեմն library ֆոնտերը կլինեն հասանելի եւ այսքանը հուսամ այն նորից պլագինը ձեզ համար կլինի օգտակար եւ ձեր առօրյա կիրառելի գործիք այսքանը